շատ լավ սովորեք, բայց մի զգուշացում։ Նիկոլ Փաշինյանից բան չսովորեք։ Հակառակ դեպքում ձեր կողքի ապրող վատ ապրողը, թոշակառու տատիկը, դուք ոչ թե փորձելու եք իրան օգնել որպես հայրենակից, այլ ասելու եք փոքր ժամանակ դու լավ չես սովորել, դրա համար էլ լավ չես ապրում։ Այդ ո՞նց է ստացվում։ Խաչիկ Սուքյասյանը լավ հյուրանոց է սարքում, պիցերիա է սարքում, բանկ է սարքում, կառավարությունը չգիտի ոնց սարքի։ Բա խեկդ է նստած։ Խեկդ է նստած։ Ձեր ամբողջ աշխատանքը զերոյացնում ասում բան չգիտեք, որ չգիտեք խեկդ է նստած։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան շարժմանը, շարունակելով Խաչատրյան Արտուրին։ Դեռ 21 թվականին Ստալին, Բաղիրով, Բերիա, Ավիս, Նուրիջանյան էին ասում Ղարաբաղյան շարժում չպետք ալնի։ Հետո Սուսլովներ ասում չպետք ալնի, Կևորկովներ ասում չպետք ալնի, Էլչիբեյը, Մութալիբը, այսպես ասում են։ Բայց Ղարաբաղյան շարժումը կար։ Ես ճիշտ ասած մինչև հարցից պատրաստվելը գնացի փորձեցի նոթագրեմ, որ ինչ է Ղարաբաղյան շարժումը։ Ղարաբաղյան շարժումը շրջադարձային նշանակություն ունեցավ հայ ժողովրդի հետագա պատմության համար։ Հայաստանում եւ Արցախում ձևավորված համաժողովրդական շարժումը բացառիկ է իր հզորությամբ, խորապես ազգային է եւ ժողովրդավար։ Շարժումը մեր պետականության վերականգնման առաջին քայլը հանդիսացավ, որով վերագտանք ազատ եւ անկախ ապրելու, մեր ճակատագիրը կերտելու եւ մեր ապագան տնօրինելու վճռականությունը։ Հետերվարյան շարժումը հայոց վերազարթոնքի մի բացառիկ օրինակ էր, որը ոգեշնչեց միլիոնների, մենք վերագտանք մեր ազգային միասնություն եւ այլն։ Ճիշտ ասած, չէի հասցնի այդքան գրեի, դրա համար Նիկոլ Փաշինյանի 22 եւ 19 թվականի ուղերձներից մեջ բերում էր։ Թոքի մասին ընդդիմադիր Նիկոլ Փաշինյան, բյուջեի քննարկման ժամանակ ելույթումը տեսած է։ Հարցը ձևակերպեք, բա։ 300 տարվա մեջ միակ ազգային շարժումը եղել է Ղարաբաղյան շարժումը։ Ի նկատի ունենալով Իսրայելի բան ստրկացնում էին։ Պարոն Մանուկյան, ժամանակը ավարտվել է, հարց ձևակերպեք։ Արագ վերջացնեմ։ Արագ վերջացնեմ։ Անջատեք, պարոն Մանուկյանը, խոսակ։ Բա ինչ է նշանակում չի ավարտվել։ Պարոն Մանուկյան, երբ որ ձեզ բան եմ ասում, ուշադիր եղեք լսեք, ասում եմ հարցը ձևակերպեք։ Հիմա հարցը ձևակերպեք։ Սպասեք մի րոպե, թող միանա միկրոֆոնը, որ Դիմում Նիկոլ Փաշինյանին, ուրիշներին կրթվելու դաս տալու փոխարեն ինքներդ կրթվեք։ Այն օրը հարցազրույցում Մինսկի խմբի ձևակերպում եք տվել, որ Մինսկի խումբը ձևավորվել է Ադրբեջանում տարածքում կոնֆլիկտի համար։ Գոնե Վիկիպեդիա կարդացեք։ Հարց չունեմ էլի, լավ ինչ հարց տամ։ Այնուամենայնիվ կարձագանքի